Ուժողս, մի հատ նորմալ բան թոտա, ախպերական։ Օժո, էս ինչ օկուպարին, ժողս, արա դզեց, արա էս ինչ օկուպարին։ Ժող ջան, այս սերիայում ես խաղարկում եմ Նիվա Ուրբան Մագնիշի մեքենա Pink Server-ում։ Ուրեմն մասնակցելու համար ձեզ ուղղակի պետք է բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակը, դնեք լայք, գրեք իմ հեշթեգ Մատարիկ պրոմոկոդը ու գրեք կոմենտներում ձեր նիկը ու ձեր կոմենտը։ Դե ինչ, բարի դիտում։ Հայ ձեր էտա Մատարիկայը ու մենք Ժող ջան այսօր էլի բացում են կոնտեյներներ մեր Black Russia Pink Server-ում։ Ու ես մի քիչ ուշ եմ սկսել, հիմա արագի մեջ գտնում ենք մեր սիրելի Գերմանիան։ Դա քեսա ոնց որ էսի Գերմանիա է, Ժող ջան, made in Germany։ Այս անգամ մի քիչ վռազնեմ, ժողովուրդ, որտեղ մի քիչ ուշ սկսեցի, լավ։ Կարևորը գանք էսի բացենք մեր սիրելի Գերմանիան, տակ alt ենք սխմում ու 2100։ Հələ որ մարդ կա լիքը, բայց էս Գերմանիայի մոտ ոչ մեկ չի գալի։ Շատ զարմանալիա, սաղնդե են լցվե։ Սյո Ժող ջան, իրան ընդունեցինք ֆամա ու ինչ ա անգնում։ Օրա, էս ինչ Սուբարույա։ Սուբարու, էս ինչքան արժի, որ ոչ պլյուս գնացինք, ոչ մինուս։ Գերմանիա Աջերժա, հələ եկեք բացենք ժողս Գերմանիա Աջերժան։ Ինձ թվում ա, քանի որ Գերմանիա լավ բան կտա, տակ մեկը արդեն 50,000 դրեց, յո, 1 միլիոն դրինք, ժողը, ստե ինչ է, տրանսպրտներ սիրեստվը, հելա եկեք դնենք, ժողը, եկեք մի անգամից ստե էլ դնենք, տա, կարա, ստե է դրին ընդե է, ժող, լավ, հելա եկեք ստե բարձասնենք 300,000, տա, կարագի մեջ բարձասնում ենք ստե 300,000, օպաս, վսյո, ու գալիս ենք ստե էլ ենք դնում, ժողոս, 1 միլիոն 50 է, կեք դնենք 1 միլիոն 100, տա, գոնե սրանցից մեկը տանենք, որտեմ ինձ թվում է լավ բան է, Դա վсё, էստել չեմ բարձացնելու։ Էսա մնացել է, կարևորը չբարձացնեն։ Արա բարձացրել են։ 310 են դրե։ Լավ, դնում եմ 350։ Տոլնի։ Շատ չբարձրանանք ժողովս, անցած օրը շատ էինք բարձրացե։ Էս ստավկեն ո՞նց իջավ ժողովս։ Բա եկեք 1 միլիոն դնենք ստե։ Ստավկեն չգիտես խի, իջավ, բագ ա եղա երևի։ Դա, ստե չգիտեմ ինչ եղավ ժողովս։ Ստե թափովի մեջ դր, արա ալտը խի չի սխմվում, ախպեր արա։ Վայ հորս արև, հեսա այս էշության պատճառով չեմ կանալու ստավկա դնեմ, ժողս 1 միլիոն, դա վայ, արա հասցրի հորս արև, ժող տեսակ ոնց հասցրի վերջի պային, դա գրասիան է պրծավ, արա կաղա որ դնում ենք ընդես տե կորումա, հլեիկեք դնենք ժողս, չու գիտես խի կորումա ստավկեն, երևի է դնողը դուսա գալի խաղից, այն ստենց հատվում, Դա կստե 300 դրինք ժողս, այս երկու կոնտերի համար ահավոր բոյ ենք տանում մենք, հա, ոնց որ տենում եմ, Ու դավայ 7 աղբորպես դավայ չբարձացնենք։ Օրա բայց ո՞նց հասցրի ժողս վերջի պահին։ Այն որ լրիվ ես զարմացա։ Մի ռոպե, վсё ժողս։ Ընդել է այսա բացվում ու լավ եկեք հլա էսի չնայենք, չնայես կարողա կորի։ Եկեք թափովի մեջ նայենք։ Արա ի՞նչ, էս ի՞նչ էշություն ընկավարա։ Արա լավ արա։ Ստե ի՞նչ հա ժողս։ Ստե էլի ստավկեքը չգիտես խի ընգավ։ Լավ ժողս, եկեք հլը փորձենք մի հատ Գերմանիա բացենք։ Փաստորեն Գերմանիա Աջերժան վապշե չարժի բացել հաստատ։ Գերմանիա տրանսպորտ, այսի դե պարզ այսի պիտի բացենք 2 միլիոն 100,000, բայց նայեք ժողս Գերմանիա Աջերժայից եսիմ ինչ ընգավ, էդի չգիտեմ հենց այդ Գերմանիայից էր, թե վապշե պրոստը բախտես չբերես, նախդի էդի շատ էշություն ընգավ։ Ստե Դուբայ Աջերժդայա ժողս, ստե Ռասիա Աջերժդա, էս է արժեր բացել, բայց լավ, հլա եկեք էս Գերմանիան տենանք ինչ ա մեզ տալի։ Ընդհանրը մնաց 7 վարկյան։ Ու ժողս, մի հատ նորմալ բան թոտա, ախպերական, ինչ ա չեմ տենում, BMW, արա, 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 էս ինչ X6 տվեց, X6M, օրա էս ինչ օկուպարինք ժողս, 5 միլիոն, արա պլյուս 5 կակա ժողս, արա, արա դզեց, արա էս ինչ օկուպարինք ժող, էս Գերմանիան պրոստը բոմբա, ես դզ բան եմ ասում։ Են մեր հին փողերը հետ բերեցինք ժողս, Գերմանիա բացեց, էս ինչ ընկավ, աշկիս ինքն է օկուպ տվեց, վսյո ժողս ինքն էլ ա օկուպ տվե, այսքան հաստատ արժի բացել Գերմանիա, հիմա էսի ենք նայում, արա խի չկախբեր, Գերմանիայի կոնտա, բայց վրեն բան չկա նկարած, ջան Գերմանիա տրանսպորտ, դրել են 2 միլիոն 100, տակ տակ տակ, էսի պետքա դնել 2 միլիոն 200 իմ ջոգելով, բայց ջոգիկ ժողս ինչ օկուպ տվինք, 3 միլիոն 34 միլիոն ունենք, 30 միլիոներ սերիայի սկզբից, կարևորը տակ չտանք ժողս, եթե այս սերիայում պլյուս գնանք, վապշե շատ կդզի, ինձ մի այլ կարգի կդզի, լավ ժողս, ու բացվեց ու ինչ-որ Ford Focus, ինձ թվում է այսի մինուսա ժող,
Մինուսա, բայց ոչ այդքան մեծ, ընդամենը 400,000, այդ Գերմանիան ինձ դրանով է դուր գալի, որ մինուսը շատ չի, եթե մինուս ես ընգնում, իսկ ինչքան Գերմանիա կա այսօր, ժողս, դզեց, արա, հորը սարև 21 միլիոն, ժողս, եսի որ էլնի մենք թկում ենք, նես որ ես խաղից դուս եմ գալի, Սյո ժողս դուս եկա ստեղն եք հայտնվում, արա այն որ ժողս ես ինչ մինուս էի եթալու, դուք հելեմ հատ պատկերացրեք, այն որ մատս կպավ դրեցի 21,000 լավա խաղից հասցրեցի դուս եկա ժողս, թե չէ դուք դեք պատկերացնում եք էլ ինչ էր լնելու իմ փողերի հետ, լավ ապսոս այդ գերմանյան կորել է ստեղից, բայց ստեղ ոնց որ հեսա գերմանյա էլի ժող, արա բացին արդեն, արա դեն լիկուիտ ու ոնց որ թե պլուս է գնացել, չգիտեմ ինֆինիտին ինչ արժի, հեսա Գերմանիա ժողս կարմիր գույն է, կարևորը աջերդա չլնի, ջան, դզես տրանսպորտներ սրեցվը, բացում ենք ժողս 2,100,000, կարևորը էլի 21 չդնենք, ու ժողս ես ատմենա տալու ձևը չգիտեմ, հլը ալտ որ սխմում ենք, տես, արա ատմենիցի ձև կար ժողս, պրոստը մի տեսակ սենց պանիկայի մեջ ընգա, Ես պանիկայի մեջ ենք ընգի, Ու ժողս բացվեց էլի Սուբարու, արա լավ է Սուբարիկը ինչ է մեզնից ուզում, արա հա Սուբարու է անգնում, Սյո ժողս դե ծախում ենք 1,980,000-ով ու շատ մինուս չգնացինք, բայց ժողս արդեն 34 միլիոն, հա ընդ է մի քանի հազար չհաշված 34 միլիոն ունենք, ու ինձ էլի Գերմանիա պետք, Գերմանիա, ստեղ Ռուսաստան կա ժողս, եկեք նայենք, 33, եկեք 350, արա չէ լավ, շատ բարձացրին ստավկեքը, ստեղ հաստատ չարժի դնել, հենց որ ժողս, հիմա կսպասենք հաջորդ կոնտեյներներին, որը կլնի մի ժամից, ես կսպասեմ, պաուզա կտամ, նոր վիդեոն կշարունակեմ, դե ինձ ժողս, հենց նոր կոնտեյներները հայտնվեցին, ու ես արագի մեջ մանեմ գալիս Գերմանիան, ստեղ կա, սյո դզեց, Գերմանիա տրանսպորտը բռնենք, կարևոր էլի 21 միլիոն չդնենք, սյո ժողս, այս անգամ մարդիկ մի քիչ քիչ են, բայց հենց նոր է հայտնվել, ինձ թվում է կշատանան շուտով, ու ժողս, էլի սենց եկեք կանգնեմ, որ վերջի պահին թեքվենք, տենանք ինչ հանգ է, ու մնաց մի վարկյան, սյո բացա, հիմա, նայում ենք ինչ հանգ է, արա, արա, ես ինչ ընգավ ժողս, պլուս 240 կա, շատ լավա ժող ջան, շատ լավա, 34 միլիոնը հլը պահած ունենք, ու հլը եկեք տենանք ես ինչ Գերմանիայա, տաք, ստե հլը որ ոչ մի բան չի գրել, ու աձերդը, չգիտեմ Գերմանիա աձերդան ինձ վապշե դուր չեկավ անցած անգամ, նենց որ վապշե չեմ էլ ուզում առնեմ, ու Գերմանիա էլի աձերդը, բայց կարողա իմ բախտը չի բերե ուղակի, բայց չեմ ուզում ռիսկի գնամ, ավել լավա ավտո բացենք, ժող ջան ես տղուց հարցրի ինքն էլ ահա Գերմանիա բացում ու ինքը ասեց որ արժի աձերդա վերցնել, նենց որ եկեք մի անգամ է փորձենք 910,000 ու ժողս հուսամ ես անգամ գոնե մի քիչ բախտս կբերի ու նորմալ շոր կհանեմ ստեղից, գոնե մինուս չեթամ պլուս եթալը հեջ արդեն ու ալտ ենք սխմում, չէ ժողս, էշությունը, էշություն, մի բացեք Գերմանիա աձերդան, ուրջեմ ասում ապուշ բանը, տաք 125-ով այսի աձերդա էր, տաք ստել Գերմանիա չկա չեմ ջոգում, սյո ժողս Գերմանիա տրանսպորտ էսի, ինձ թվում էսի վերջինն է, որտև էլ շվոր չի ուզում հայտնվի տրանսպորտ, վապշե, տղեքն է եկան, տեսեք ժողս բան ասում է շորով քանի միլիոն փող աշխատեցի, բայց ես շորով կրվա, չգիտեմ, ուրեմն էդ իմ բախտից է, ու ժողս ես էլ կրվանք, արա լավ արա այս ինչ մինուսներ են կետում ժողս, այսի չդզեց ուժե, լավ ստե մի հատ է Գերմանիա կա, հլը եկեք նայենք ստե ինչ է, դա Գերմանիա տրանսպորտ, Նիկիտա Մարետի, դա սյո սլիվ գնաց էսի, լավ էսի եշություներ, Դուբայ աձերդա էլ ինչ կա խոսքի, տակ ժողս էլի Գերմանիա, եկեք տենանք ես ինչ է, ըհը Գերմանիա տրանսպորտ, խնդրում եմ ուղակի մինուս չէ թամ ժողս, արդեն երկու անգամ մինուս եմ գնացել, գոնե այս անգամ պլուս եթամ ու պրծնենք այս քանով սերիան ժողս, հլը որ եթե դաժե մինուս եթամ շատ մինուս չեմ եթա, որտև ամենասկզբից 5 միլիոն պլուս գնացինք ժողս, ինչա, ինչա չեմ տենում, օժո, ես ինչա, Սուբարու, արա լավ արա էլի Սուբարու, արա էլի Սուբարու, արա, լավ, շե մինուս չգնացինք ժողս, կայֆոտա, մինուս չեն գնացել, նույն մակարդակի էր, տակ էլի Գերմանիա եմ տենում, տակ աձերդա չէ, փախավ աձերդան էշությունը, ես ինչ հանեց արա գիտայից ժող, արա խիա գիտայից ինքը բեմվե հանում,
Օրա լավ է պլյուս ա գնացես, գիտայն է վատը չի ժողս։ Բա շուտ ասեք ախպեր, China shipping, լեկեք բացենք, գիտայից BMW ա անգնում ջոգ-ջոգում եք։ Ասենք BMW-ն գերմանական ա, բայց չգիտես խի գիտայից անգնում, լավ եկեք փորձենք մեր բախտը, ընդեղեն երկու անգամ շատ փող աշխատեց։ Դեն ժողս, տենանք էս գիտայը ինչ ա ասում, ու տալիս ա մեզ, արե Սուբարոն ժող ջան, էս Սուբարոն լրիվ իմ հետևից ա անգե, ինչ բացում եմ Սուբարոյ ա տալի, արա լավ սենց բան կլնի։ Ճիշտ է, շատ մինուս չենք էթում ժողս, բայց արդեն քանի հատ բացինք, հեսա քիչ-քիչ արդեն այդ մինուսները իրար կգումարվի, տա գիտայ ադյերդա, չէ, էսի լավ չենք ձեր տալի։ Ժողս, էլի գիտայ տրանսպորտը, լեկեք բացենք, էս էժանները, որ բացում ենք, շատ մինուս չենք էթում, հենց միա Դուբայ ենք բացում, միանգամից մինուս ենք էթում, նենց որ հլը որ եկեք բացենք։ Դե ինչ ժողս, դե չգիտես խի լիքը մարդ հավաքվե, կարևոր իմ ստավկեն չբարձացնեն, արա լավ, արա Արա լավ, արա, գոնե Սուբարուն ընգներ, արա, Սուբարուին ենք անասինք մինգի, ես իմիշ պտած ակորդ ընգավ, արա, մի միլիոն մինուս գնացինք ժողս, ոնց որ տենում եմ կանտեյներները ամբողջությամ վերջացան, մնաց մենակ Դուբայը, որը իմաց չունի առնելու, լավ ժողս, ես կանով երևի վերջացնեմ ես սերյան, ես սերյայում աշխատեցինք մի միլիոն 740,000, ճիշտ է, կարայինք 4 միլիոն աշխատեինք, բայց դես ուզեցի ավելի շատ աշխատեմ ու իմ ագահության պատճառով ես կրվեցի։ Նենց որ ժողս, կոնտեյներները էդի բախտի բանը, այլ ոչ թե փող աշխատելու միջոց, ուղակի ձեզ հետարքիրը ես նկարում եմ, դե ինչ ժողս, բոլորին շնորհակալություն նայելու համար, անպայման չենք մոռանում դնել լայքերը, բաժանորդագրվել ալիքին, բոլորին հաջողություն։